Ինչպես ասենք, ես արդեն ժամանել եմ։ Ես, I։ Այստեղ, եթե ունենք արդեն բառը, already բառը, ինքը միշտ present perfect է։ Կարճ ներկայացնեմ present perfect ժամանակաձևը։ Present perfect-ը ցույց է տալիս ներկայիս արդյունքը։ Այսինքն, մենք ինչ-որ մի բան կատարել ենք անցյալում և ցույց ենք տալիս արդյունքը։ Ես, օրինակ, արդեն կարդացել եմ գիրքը, այսինքն արդյունքն ենք ցույց տալիս, որ ես արդեն գիրքը կարդացել եմ, գիտեմ այդ գիրքը։ Հիմա այստեղ, երբ որ ասում ենք ես արդեն ժամանել եմ, արդեն բառը, եթե կա, ուրեմն present perfect է։ Կառուցվածքը have, has, գումարած բայի վերջում ed կամ բայի երրորդ ձևը։ Այսինքն սյունյակից ընտրելու եք երրորդ ձևը, եթե անկանոն է։ Ժամանել, arrive։ Arrive-ը կանոնավոր է, դրա համար կասենք I have already arrived։ Մեկ այլ present perfect-ով նախադասություն, գրի մեկնաբանություն։